Ես կռված տղա եմ ու Նիկոլի քաղաքականությունից դուր ա գալիս։ Զզվել եմ կռիվներից, 4 հատ տղա թոռ ունեմ, ինքը որ չընտրվի կռիվ դիլի, որովհետև Ալիևը ատում ա Ռոբերտին էլ, լրիվին էլ։ Ես Ռոբերտին չեմ ատում, նա ինձ վատություն չի արել, բայց Նիկոլը մեր մեծությունն ա, թող իրա պոլիտիկան տանի, թող ինքը ընտրվի, ինչ անել, խաղաղությունը վատ ա, աղջիկ ջան։ Ռոբերտն էլ ա լավը, Սերժն էլ ա լավը, Լևոնն էլ ա լավը, Նիկոլն էլ ա լավը։ Հիմի Նիկոլն ա, թող իրա գործն անի, ժողովուրդ ջան, ինչ անել։ Թող անի, ինչ անել մարդը, թող ծառայի, բալ մեր ազգի համար։ 35 տարի ադրբեջանցիների հետ խռով ենք լել, ես ինքս երաժիշտ տղա եմ, ադրբեջանցիների հետ նվագել եմ, լավ ժողովուրդ են, նրանք էլ չեն կռիվ ուզում։ Մեզ բաս չցրուց, բենզինը պիրում ա, ցորենը պիրում ա, կամաց հենց արում ա կռիվ չլի։ Մեն ինչ էլ ուզում ա լի, հողը մողը սուտ զրից ա։ Ես ինքս մտել եմ Խերեմլու, 16 հոգու մեկ ենք մտել, որ ինքը տվել ա։ Հենքերս Աղվանստանի խփել ա, ես Աղվանստան եմ ծառայել։ Ու մինչև էլ պատրաստ եմ իմ ազգի համար։ Երբ որ պարոն Ռոբերտ Քոչարյանն էր, մի պարոնով ասենք, իրա պոլիտիկաներ տանում ապր ինքը, երբ որ պարոն Սերժ Սարգսյանն էր, ապր ինքը, պարոն Լևոն Տեր-Պետրոսյանը, հəմ մեր պարոն Փաշինյանը, տնակ ինչ անում, էլի խաղաղություն ա, վատ ա, աղջիկ ջան, բայց գիտեմ դուք դա ջնջելու եք, եթեր չեք անելու, դուք Ռոբերտին, պարոն Նիկոլին դեմ եք։